Իսկ ասացին Իլհամ Ալիևը ինչու չի ուզում եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին մասնակցել։ Այո, դա ակնհայտ է, քանի որ պետությունների միջև չկա հաստատված միջպետական հարաբերություններ, դա ենթադրում է, որ առաջին դեմքը չի կարող այցելել, բայց մեզ ասել են, որ չի բացառվում, որ այլ բարձր մակարդակի ներկայացուցիչ կներկայանա։ Հաջիևը թե այլ Հաջիևից բացի։ Դե այստեղ կա նաև բուն միջոցառման կարգավորումները, հա, ենթադրվում է, որ այդ գագաթնաժողովին կարող են մասնակցել կամ կառավարության ղեկավարը, կամ պետության ղեկավարը, այսինքն կամ նախագահը, կամ վարչապետը։ Կարող են լինել բնականաբար բացառություններ, եւ ես ենթադրում եմ նախապատրաստական փուլում այդ գագաթնաժողովի այդ հարցերը կարող են քննարկվել եւ լուծվել։ Վարչապետի մակարդակով մասնակցություն տեսնենք։ Օրինակ, կամ եթե կազմակերպիչները դեմ չեն լինի, ասենք արտաքին գործերի նախարարի։